Գարնան վարարած գետի նման հրվել տարածվել է Թիֆլիսի շուկան։ Հին Թիֆլիս, արևելքի գեղեցկուհի, հապկասուն քաղաք, նուրբ վայելքի և պերջանքի մշտահանդես, աղմկում է հին շուկան, դժվար է որոշել տիրապետող լեզուն, հրավիրում, ապրանքը գովաբանում և սակարկում են տարբեր լեզուներով, վրացերեն, հայերեն, պարսկերեն, ադրբեջաներեն, հին Թիֆլիս, զվարճաբանությունների, ծաղր ու ծիծաղի, վարդ ու բլբուլի, սիրավար աշուղի, երգ ու նվագի սիրահար քաղաք։ Արութի, շալվա, եկեք։ Ինչ է։ Չիք լսում մեջլիսին բացարի, աշուղ դոստին է եկել, երգ է ասում։ Դոստին է եկել։ Հա։ Շալվա, լսում իս, դոստին է երգում։ Չիս լսում։ Գնանք։ Մուլատ, ավետաղինին ջուղ ապկուտանք։ Ավետաղին։ Ինչ է լուլ է թողնի։ Գնանք։ Գնանք։ Ապրի դոստին։ Վարպետ։ Վարպետ, մինձ վարպետ, վիկարկիզ աշկեր, նոքար դարձրու վարպետ։ Ով իստուն, ով ինձ նողներդ, ինչ պեշագիտեր։ Քանի հերս ջահել էր, ջոլհակութին էր անում, հիմից երացելու ավետաղի մոտ նոքարութին է անում, մերս վաղ է մեղել։ Անունդ ինչ է, վուրթի։ Ասա։ Արութին է։ Արութին է։ Ուստա դոստի, դու մեծ ձենը լսի, ձենը, մեր զորքը ցույց տու։ Աբա վուրթի քիզ տեսնիմ։ Երես հետ պարզանիս։
Դե վիկած։ Abris vurtis. Abris. Կացե, գուլա։ Արութին, վուրթիս, խոսք չունեմ, ձենդ աստվածատուր է։ Համա դու չասացիր, թե ում երկը երկեցիր։ Վարպետ, ես իմ երկը երկեցի։ Քո երկը, դու լավ տալու բան չիս ասում վուրթիս։ Ուստադոստի, Արութինը դրուստ է ասում։ Նա իր երկը երկեց։ Ուստադոստի, նա ավելի լավերն ունի։ Արութին, Վուրթիս, խոսք չունիմ, ձենդ աստվածատուր է։ Դու գտար քո վարպետին, ես էլ գտա ինձ փոխարինողին։ Ամա ասա տեսնիմ, էլ ինչ ունիս գրած, ինչի մասին է։ ասա, Արութին։ Ինչ ասեմ, գրածներս մեր դառը կյանքի մասին է։ Ավետաղան, ես կողմ է գալիս։ Ավանակնիր, ավասակնիր, անասուննիր, հեստի մտիկտո, ուզում եք ինձ հացից սրկի, ավարութինի քանում, դիպուն անցըտ քուչ ենք ու շպրտիմ աստուց գիտենա։ Դուն էստի ինչ գործ ունիս տո հարամ զադա։ Կաց, տեսնինք դուն ովիս, յա ինչ է այստեղի միխկը։ Ովի, ես ավետ աղանի։ Մեկը հարցնողը լի թե դուն ովիս, յա այս լակոտը ինչ գործ ունի քիմոտ։ Ես, ինձ վուղծ թիվլիզն է ճանաչում։ Ես աշուղ դոստինիմ, ես էլ իմ աշկերտն է։ Պիե, դու մի սահատ չկա ինչ դազգայ առաջից պաղիլ եկիլ է։ Հմիկ ու աշկերտը դարա։ Ինչ ես պապանձվի, խոսիելի, ես քեզ շասի, աչկը դվրեմ պահի, որ սա գրի ու երկի վրա խիստ սերուր է, տեսար վերջի ինչ էլա, ես էր ուզում։ Ավետ աղա, կգա, կաշխատի, բախշի, կգա։ Ոնց որ 6 ամսվա հախը, 2 թուման արծաթը, էդ կոտրած ձեռովդ վիկալար, ու էլի էդ կոտրած ձեռովդ ու բերիս ու ինձ կուտաս
իմացար։ Ախ, աստուծո, ինչ արի։ Արի որդի ջան, արի գնանք, արի բալամ, ախար ինչի տերինք, որ մեր ասածո, մեր խոսքով էլի, արի գնանք, արի բալամ, արի գնանք։ Չիմ գնա, որ սպանին էլ, չիմ գնա։ Գաց սերունի, երեխին հանգիստ թող։ Լսեր, աղայիս ինչիս, էս կսակը քիս։ Միչկլի կրկնապատիկը չտակ, ես սրան չիմ տա։ Կսակի մեջ հենց քո ասացի կրկնակին է, դե վիրարում կորիր ես տեղից։ Ավետ աղա, տեսնում իմ աչքերդ շաղում եմ։ Եկալ, Տարկ է, քեմթեմ է դուրս կա, տակաչքը մունդրեք։ Ախ, թեմի խոլվատ տեղ կուպատահեցնիմ քիս, ես գիտիմու դուն։ Ապրիս, արութին, վուրթիս, էսորվանից դու ոչ թե ջուլ հակիս, այլ գուսա։ Որդի ջան, վերջը քո ասածով էլավ։ Գիշեր ցերեկ հոգիս կրակը դրացեր ուներ, թե քամանչայիմ ուզում, քո ասածով էլավ։ Երկելուց ու ասելուց ձեր չէիր քաշում, քո խոսքով էլավ։ Աստված քիս հետ։ Գնա որդի, հալբատ բանին հետ է, գնա։ Տարիներ անցան տարիների հետևից, ինչպես չվող թրջունների քարավաններ։ 10 բարեբեր աշուններ էին անցել, 10 ծաղկափթիթ գարուններ։ Հարությունը հասել էր իր վառ երիտասարդությանը։ Նա տեսել էր շատ չար ու բարի, իր վարպետի առաջնորդությամբ շատ երկրներ էր շրջել նա, շատ արևավար ու փոշեպատ ճանապարհներ անցել։ Եղել էր Ադրբեջանում, Իրանում, ծառայել Նադիր շահի զորաբանակի երգիչների խմբում, պատահել էր խոսքի, երգի և երաժշտության շատ նշանավոր վարպետների, շատ էր սովորել, շատ բան իմացել։ Սակայն ոչինչ նրա համար հայրենի քաղաքի հրապույրը չէր ունեցել։ Թիֆլիսի դարդիման խալխի պես երգի ու երաժշտության սիրահար ոչ միտեղ նա չէր պատահել, ուստի միշտ էլ նա հայրենիք էր վերադարձել սրտի անհուն կարոտով և ծանոթ ու հարազատ ունկնդիրների համար իր սիրավառ և իմաստուն խոսքն ու երգն էր հնչեցրել։ Մեր քաղաքն է գելաշուղ Ֆաթուլան, մեծ քարվանսարայում մրցելու է աշուղ դոստի հետ, լսիր իմացի, մեր քաղաքն է գելաշուղ Ֆաթուլան, Արով տեսանք, հետ իշխան, ուրախ եմ, ուրախ։ Համեցեք,
Թոխիմիել ուստա դոստին հարցնի, հարցնի։ Հասեք, համեցեք, մաշալլա։ Ուրիշ շատ քաջերից կպատմեմ, բայց Աքիլես անունը իս չի հիշում, քյորովի ասես և կամ Ռուստեմ։ Վարպետ, չէ որ դուն իս ինձ սորվեցրի, Հոմերոս է անուն էդ մեծ կերթողի։ Ահա,
Սաղքի պատիվը գետնովը տվեց։ Ձերացիլը խիլքը կորցրել։ Թու մեր պատվին, այ։ Քեմանչան տուր դոստի։ Դու քո կյանքում առաջ անգամ պարտվեցի։ Ափսոս։ Խնդրում եմ, հիմի թող ինձ հետ մրցի։ Աշխարհի լավագույն երգիչներին հաղթողին ամոթ է էշ ջահելի հետ մեջլիս մտնել։ Շնորհքը տարիքի մեջ է, վարպետ Ֆաթուլլա։ Շնորհալի մարդուն տարիքը շնորհք է ավելացնում։ Պատվական երգիչ Ֆաթուլլա, խոսք չունեմ, քո համբավը աշխարհից աշխարհ է անցել, բայց որպեսզի մեր քաղաքի երիտասարդ գուսարը չվշտանա, ահա թե ինչ եմ առաջարկում։ Այս գեղեցկուհին իմ դուստրն է։ Մաշալլա, այ մաշալլա։ Ձեզանից նա, ով այստեղ է վետ, նրա պատվին մի գեղեցիկ երգ օրինի, հաղթությունը նրան։ Ընդունելի է։ Ամիլախվար Փաշայի պայմանը արդար է։ Աշուղը թե գոզալի գեղեցկությունը չկարողանա գովաբանել, այն աշուղությունը նման է անաղուն ջրաղացի։ Գեղեցկությունն աշխարհեկավ, հենց քեզ համար նեկտար է դդում, գեղեցկությունն աշխարհեկավ, հենց քեզ համար նեկտար է դդում։
Amdu sirun eres unis, amel sirun sirt siruhin, kiz nizamin vunts chgove, siro irki davtaris dun. Nerogel batetur, hoskit nechmda. Tesavur mir ganzati menzierkish nizamu, hagi virchin tovedo moratsidis. Nerogel. Էսպեսի գոզալին ես մեղք համարեցի իմ հորինած կախ հանգերով գովաբանել։ Այդ պատճառով ձեր նիզամուն դիմեցի։ Դու պայման ընդունեցիր ու ինքն խախտեցիր։ Այժմ հերթը քոնն է երիտասարդ։ Tamam şarpıdı teka Şıtoği ha başna zani Şıdesak hadi dari pes Dur dipunen başna zani Feham hakriz Sezar hakriz Kuşiniz bu aşnazanin Endu hama kudesen olan Asume Vaş vaş nazanin Պատվական ջավահիրիս հերնեքուարն օինելի ով գուգթնե աղջիկ հաշի վայը կգործն օինելի դուն կրակ հակացըց կրակ Urme kırak yedim anam Duanam karuveren Tatskilis Varamaş nadani Վաշա ռութին, դու պրկեցիր մեր քաղաքի պատիվը։ Քեզնից էլ շնորհակալ եմ վարպետ Ֆաթուլլա, որ հարգեցիր մեր քաղաքը քո այցելությամբ։ Անահուն ջնաղա։ Երցրու, դու հաղթեցիր։ Չէ վարպետ, իս չէ թե սազի համամեջլիս մկա, այլ միր կախքի, ու իմ վարպետի պատվի համա։ Արուքի, վութիս, այսօրվանից դու ոչ թե սովորական աշուղիս, այլ սայացնովա, ելքի արքա։ Հայացնովա, մաշա, հայացնովա, խելքի ծովա։ Աշա հայացնովա։
Երազում հանգուցյալ մայրիկիս եմ տեսը նա հորդորում էր մորանալ նրան բայց ես անզոր եմ այդ անել իմաստուն է մայրական սիրտը Աննա նա քեզ իմաստուն խորհուրդ է տվել Երկիչ Սայաթ Նովան Ռամիկ է Ախ թագուհի մեր իշխաների մեջ ես չեմ ճանաչում մեկին որ հավասար լինի նրան Մի խոսիր այդպես Աննա Հիշիր գոնե իշխան Չիկովանուն որի հետ պետք է նշանվես այսօր Ես կմեռնեմ, բայց նրա կինը չեմ դառնա երբեք։ Աննա! Խաղաղվիր սիրելիս, մի հուսահատվիր։ Քանի որ այդքան հաստատ ես քո զգացմունքին, ուրեմն կանեմ այնպես, որ այսօր տեսնես քո երկչին։ Ես խնդրել եմ արքայիդ այսօր քո նշանադրության օրը արքունիք հրավիրի երկիչ Սայաթ Նովային։ Թագուհի Գնանք
մեր գեղանին Աննայի կենացը։ Երախտապարտ եմ աղքատ։ Աննա, զավակ։ Ինչքանն է միլախվարի։ Լսում եմ, Ինչու է ուշանում գուսանը։ ես հաղորդեցի Հայատ, նովա։ Ահա, Հարություն։ Ահա թե ով է եղել հռչակավոր աշխուղ Ֆաթուլլային հաղթող Սայաթ Նովան։ Իմ վաղեմի բարեկամը։ Շնորհակալի Մարկա, որ ինձ չի սմորացի։ Սայաթ Նովա։ Աննային նվիրած քո ճկնաղ երգը հասել է մեզ։ Այսօր է նրա ծննդյան տարեդարձի օրը մի նոր երգ երգիր ի պատիվ մեր իշխանադստեր։ Ինձ պատիվ է ինձ համար կա։ Ատոնեբոմ, խմենք Սայաթ Նովայի կենացը։ Սայաթ Նովա կենացը։ Շնորհակալին, խիստ իմ շնորհակալին։ թագավորը թուղ շատ ապրի։ Այս երկիչը, որին էդ կան սիրում ու պատվումի, իմ ջուլհակն է էլի։ Սա որ մարդ է դարը, մե պստիկ էլ ինձ է պազական։ Ուրեմն Սայաթ, դու պարտական ես ավետ աղային։ Ճշմարիտն է արքա, որ աստ
մարդուց մի երկսից մեկին մենակ փուղ է տվի, մեկելին շնուք ու մարդկություն։ Նշանակե Աստված ոչ մեկի չի նեղած։ Սայացնովա, հիշում ես այս երգը։ Yarki kurbanim abayın şanim Kani vurcanim yarki kurbanim abayın şanim Artasın kanim şad hokusanim yaradedanim Artasın kanim şad hokusanim yaradedanim Satlas turlu zaruhas salbudalbon Hakili satlas turlu zaruhas salbudalbon Teritunisas lățnisuisas urbanim comun Teritunisas lățnisinzitas urbanim comun Hagdu bakshengas anis vasnemas kusayatnovon Hagdu bakshengas anis vasnemas kusayatnovon Mud bagchenazov kiskovim sazov yaril temazov Mud bagchenazov kiskovim sazov yaril temazov Սայացնովա, դու այսուհետև կմնաս իմ պալատում, կլինես իմ բարեկամն ու խորհրդատուն, թող քո երգը ինչպես երգը հազարան բլբուլի, միշտ հնչի իմ պալատի կամարների տակ, ի նշան երջանկության։ Սայաթ, առաջարկս սրտովը չեղավ։ Արքա, ինձ համամին զուրախութին է ծարայել քիս։ Համամ, և որ իմ խալխին պետք կալ չկանենամ, էլ ինչիս է պետք աստու տված իմ շնուքը։ Սայաթ, դու ազատ կլինես, կգնաս ժողովրդի մեջ, երբ որ կամենաս։ Շնորհակալի Մարկա, շնորհակալի։
Արքայի կամքով Սայաթ Նովան մնաց արքունիքում։ Սակայն նրան պանատի հետ կապողը ոչ թե երկչի փառասիրությունն էր, ոչ թե արքային եւ արքունիքին հավատարմաբար տարայելով փառքի եւ նետության հասնելու տենչը, այլ այն միակ էակը, Աննան, որով շնչում եւ ապրում էր բանաստեղծը։ Մնաց Սայաթ Նովան արքունիքում, սակայն ժողովրդի վշտերից եւ ուրախություններից, մրմունջներից եւ տրտունջներից հյուսված գուսանի երգերը չմնացին արքունիքի պարիսպների մեջ։ Նրանք թռան, գնացին դեպի ժողովուրդը, նրա հետ ապրելու եւ նրա հետ անմահանալու համար։ Աննա, Սայաթ, դու իմ երգն էիր երգում։ ես քեզ էի երգում, Սայաթ։ Աննա, անզորելիզուս, ինչ խոսքերով կուգոտնասի, գումաշասիմ, շուրեղեն է, կումաշվի, սալբիասիմ, ախար մեոր կուտաշվի, ջեյրանասիմ, շատ մարդ քիզետ կույաշվի, բաս ոնց տարիփանին
մարայիս, գոզա։ Սայատ, իմ կյանք, առանց քեզ, առանց քո երգի ես կյանք չունեմ։ Հա։ Սայատ, եթե Տերը կամեցել է, որ իմ և քո բախտը միասին լինի, ապա ես քեզ հետ կլինեմ ընդմիշտ։ Շնորհակալ իմ Աննա, իմ սեր, իմ կյանք, Աստծու տված անգին պարգև։ Հեռանանք, Սայատ, մեզ հետևում են։ Սայատնով են որս է դուրս եկի որ ջեյրան բրնի գալա։ Չի սխալվում։ Ջեյրան է իմ անգալի համար խոզ դուս եկավ։ Ոնց ես համարձակվում, նա իմ հրամանն է կատարում, Ռամիկ, հը? Իսկը բուր, վայրի խոզ։ Իսկի շանց կուտամ, մուլապ դու հալա։ Այդ ուր է սպառնում արքունական կալվածքների կառավարիչ, հա? Ավետ աղա, դու խելոք մարդ ես, ասա ինձ, այդ Ռամիկը ոնց դարավ արքայի կողմից սիրված մարդկանցից մեկը, արքայի ինչին է պետք նա, հա? Իշխան, դու իմ սրտից խոսեցիր։ Հանգիստ եղիր, մեզ լսող չկա։ Բարեկամությունը պարտավորեցնում է անկեղծ։ Դե բարեկամից ինչ թաքցրիմ, ինձ էլ դուր չէ գալիս ուրնա էստի է, պալատումը։ Սայատն ասել է, Ավետ աղան ակահ է, շլատ, արքայական կալվածները կկողոպտի, մի օր արքային էլ կտարցնի իր պարտապանը։ Անսած լեզուն ամեն բան կասի իշխան։ Երկու գլուխ մի ամանի մեջ չենեվի, էսպես է աշխարհի բանը։ Արքունիքում առանց իրար տավելու չի լինի։ Դու չես տավի, քեզ կտավեն։ Ես իմ իսկևետ էդ Ռամիկին մեջտեղից կհանեի համա էլ ինչ։ Ախր ոնց ասեմ իշխան, լիզուս կապվածն է։ Դե, Սայատնով են սիրահարված է իշխանադուստրը Աննայի։ Ինչ? Եվ նրա հետ ես մեղա։ Լավ։ Հանգստացիր իշխան, ավետավան խելքը հացի է չի կերել, որ առանց իմանալու այդպես բան ասի։ Եթե դա ճիշտ է, ապա այդ հանդուգն երջին ես շղթայակապ սնդանն է դել կտամ։
Ինչ է պատահել։ Հայտարարություն։ Ձեզ բարերարությունը վայելող երկիչը Սայաթնովան անարգել է։ Ավետ աղային, որի մշակն է եղել նա մի ժամանակ։ Ոչինչ չեմ հասկանում, բատոնեբո։ Ոչինչ չեմ հասկանում։ Ով է իմացել, որ Ռամիկը համարձակվի, այդպես խոսկացել։ Մեծահարուստ, աղա մարդուն, կտրել է պետ նրա լեզուն, ոչ միայն լեզուն, թունավոր օցենա։ Կանչեցեք ինձ մոտ Սայաթնովային։ Ես կկանչեմ բերարքա։ Այնուամենայնիվ, ինչ պատճառով է անարգել։ Մի Ռամիկ աղջկա պատճառով արքա։ Ինչ։ Հայատ, խիստ բարկացած եմ քեզ վրա։ Դու նորից խառնվում ես քեզ չվերաբերող գործերին։ Ես էլ իմ խիստ չարացած արքա։ Ամա չիմ գիտի ում դեմ։ Աշխրքի մարդկանց, թե Աստծու, չիմ գիտի։ Աշխարհն աչքիս փուչ է դառնում, երբ որ նայում իմ Ռամիկի օրին։ Նրա կինքին, նրա այն մե պատար արունաթաթախ ացին։ Ես ընց է բնութին ինձ ստեղծի, ինչ անիմ, թակավորը դունիս, հրամայ է թող դլուխս հատին, որ ես ընց իմ մտածում, թող ձերս կտրին, որ իրեն չպատկանող գործերի մեջ է խառնվում, ախար որն է մարդուս գործը, թե որ մարդն ու մարդկութինը չէ։ Գործը երկն է, իրն ու դավթարը։ Գնաստուց, ինձ գրիշնոր տալով, խղճից ու մարդկությունից զրգիլ է, թե որ էտ ընցել էր, ես Աստծուց խրով կուկենայի ու առածը շնորը երեսով կուշպրտեի։ Քրիստոնեին վայել խոսքեր չես խոսում Սայաթ։ Նավան մտածիր ասացներիդ ու արածներիդ վրա։ Դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, բոլոր պատժելի քարակներդ ներում, բայց այնպես չանես, որ ինձ համբերությունից անես։ Դու ինձ համար շատ բարձր ես, բայց օրենքն ու աշխարհիս կարգերը ավելի բարձր են։ Օրենքն ասում է, արդար դատ է, չէ որ թակավորիս դուն, Վրաստանում տեր ու զորավարիս դուն։ Լրիր, Սայաթ։
գիտես, որ ես քեզ սիրում եմ, բայց օրենքն ու աշխարհիս կարգերը ավելի բարձր են։ Ինչը բերից ինձ բաղդ, ինչի ինեստի, ինչ վաստակեցի, կսկծարիս սրտից բխած, մեկանի տավեր, մորմող սրտի տխուր, առաջնիր, ույշ ունիչ, ինչ տվեցի խալխին, որին հարազատ եմ, որն ենքան ինձ հարազատ է, Ապրես, ապրես Շալվաջան։ Վայ թե Սայաթն էլ մոռացավ մեր աղբերութինը։ Պալատական փափուկ կյանքը կոշտացնում է մարդու հոգին։ Այդպես մի խոսեք բարեկամներս։ Իսկական բարեկամութինը հեշտ չի ստեղծվում ու հեշտությամբ էլ չի մոռացում։ Ինչ գիտիք, մեր սրտերից ավելի նրա սիրտը չի ցավում։ Քանի վուխտ է, կարոտ եմ նրա անուշ ձենին, ազիզ տեսքին, ձիրարիվը, Ես մեթիկա հացը թույնի պես իմ ուտում, որ նա միս հետ չէ։ Դե, վերցրեք թասերը,
Առաջին հասով մենք խմեցինք մեր բարեկամության կենացը, Սայաթնովայի կենացը, վերջի տասնել խմենք մեր բարեկամության ու Սայաթնովայի կենացը։ Սայաթի կենացը։ Վարդան, իր հոգուն վերնիմի։ Սայաթ է, դը։ Սայաթ ջան, Սայաթ, մուրթիս։ Իր հոգուն վերնիմի։ Ինչ լավ է, որ ամենքիդ մետի իմ տեսն։ Հեյ, գալիսի։ Արութի, Իմ աղբերդի։ Վայ ես քո չարատանի Մարութին ջան, Ստադոսի։ մուրթիս։ Համար ջոբաշալի։ Աղբարձս գենացով է։ Բարովախ։ Ոտքուդ մերնիմ Սայաթ ջան։ Համեցե, արի։ Իմ ուրախ հորերի ուրախն ընգերտին։ Ինչ պալատ, ինչ թակավորութին կու ավսրվի, այ ես թակավորութենի հիտ։ Իմ աղբերտինք, այ, բրնած թրջնին, թե գուզմար քրտի հատիկներով է կերակվիս, էլի կինք չունի, տրի, գնա։ Ինձ մեն խլեցին իմ ազատութինը, չէ, նա միշտ իմ սրտումն է էլի, իզ զիզանից հեռացա, չէ, աղբերտինք, սիրտը, սերս, ձիզետ է, ու այդ սերը նորից կուբեր է ձիզմոտ։ Ջան, Արութին ջան, նիր կորած ու գտնված աղբեր, ոսկի խոսքիր ասեցիր, աղբերինք, բաս ինչինք, ով իմ ցավն իմացավ, իմ դարդն ուրախութին է կիսեց, աղբեր է, այդուն հայիշ չէ, ամա ադրբեջանցին էլ է քիզնով հպարդ, հայն էլ ու վրացին էլ, էնդուր վուրդուն մարդիս, ամեն խոսքդ ոսկի է, սրտի խոսք է, էդենց չէ շալվա, ուստադոստի, էդենց չէ, էդենց չէ Ես թասը կեզ, խոսքիրըտ մալումի մարի, անարատ, մաքուրի սաղբեր, ոսկե պարչումն լծրած, անմահական ջուրի սաղբեր, խմողն ոնց կու կշտանա, դունկատն է աղպուրի սաղբեր, աշխարս ծով, դուն մեջն նավ, մանգուքաս պրպուրի սաղբեր, բախում իմ թե, ինձ էլերիս, անհանգչելի հուրիս, աղբեր, Ուստադոստի, Սայաթ աղբորս պատվին մե, թարատ քոքի, աչքի սրա, Սայաթ ջան, չարըտ տանը, հազար անգամ դունիս միզ ուրախացրի, ես մե անգամ մե, թող մին քիզ ուրախացրի։ Աբա քիզ տեսնա, պիկաց, Քիզ ինչ կորին, սոյբախ մուստադն, առանց քիզ ինչ կորին, սոյբախ մուստադն, ձիրն եմ ես վեր կոտին, չանգիրն եմ էմեք, ձիրն եմ ես վեր կոտին, չանգիրն եմ էմեք, Չունքի ուշկում իտկաս, իրար շաղետիր, Չունքի ուշկում իտկաս, իրար շաղետիր, Փախմես կու հիրատնիմ, հանգիրն եմ էմեք, Փախմես կու հիրատնիմ,
հանգիրոնեմ մեդուգունուն երկու դաղին ինչ անես մենոք հարան երկու աղին ինչ անես մե բաղմանչին երկու բաղին ինչ անես Հեյվանդ կուզետ հազատ ընգիրն մեմեք Հեյվանդ կուզետ հազատ ընգիրն մեմեք Heyvan kuze taza Dangirona meme Habat hu hamak netso Yari zer nemen dat konin Բլբուրին, արդեմեն, զրգող, խարիդ զրնեմ են դատ կոնին, մարդուս վստահութին չմնաց, դարիդ զրնեմ են դատ կոնին, Դիպ խարնակիչ ու ավերող, չարի ձեռնեմ են դատկոնին։ Միտքս ու պապագս միշտ աշխրքից հավի մասին է, Խիղճի, նաչարի, տնանքի, բարու ու լավի մասին է։ Սայաթ նովի խոսքը իրավ ու անիրավի մասին է։ Աղքտին զրգող, անխիղճ, հարուստի ձեռնեմ են դատկոնին։ Հարուստի ձեռնեմ են դատկոնին։ Ես իմ ասելիքը ծախ։ Սրանից դենը, թեգուզ դահիճը, սապնած թոքը վիզս կցի, հոգ չէ։ Սայաթ։ Աննա, ես կեզ գիշեր ինչիզ, ինչ փորձանք է բերի ինձ մոտ, էստի, ասա։ Խոսի Աննա։ Սայաթ, իմ սեր, մեզ անջատում են իրարից։ Հայրս ինձ ամուսնացնում է իշխան Չիկովանու հետ։ Եկող շաբաթ մեր հարսանիքն է Սայաթ, ես կմեռնեմ։ Իշխան Չիկովան, առանց քու կամքը հարցնելու։ Իսկում է հարկավոր կնոջ կամքը։ Հորս լոկ անհրաժեշտ է, որ ես լինեմ կին հարուստ իշխանին։ Այդ իշխանը թեկուս Չիկովանին ալի։ Աննա, թե որ թանկ եկի զամամեր սերը, եկ հերանանք ես խանց, գնանք հերում էդիխ, գուզիս տանիմքիս հայոց երգիրը, գուզիս տանիմքիս ավելի հերու, Արաբստան, թեգուզ Հնդստան, մենակ հերու ես խանց, Աննա։ Մինչև կյանքիս վերջը քեզ հետ եմ Սայաթ, ես վճռել եմ, տար ինձ,
փախցրու, հեռու լինենք, ազատ լինենք։ Ահա, բարյաջեցեք համոզվել իշխան, աղջիկս, իշխան շիքովանի, ես սարարմունքը քիզամպատիչ չեր մնա, թե որ էստի չլեր հարգելի իշխան ամիլախվարին։ Կրոնավոր մարդասեր իշխան չմնաց, զորն անզորին կերիլ է մարդկանց վրա ջան չմնաց, ուս ես խանց։ Լավ, ես քեզ շղթայակապ զնդել նետել գտամ։ Իշխան, ամիլախվարի, ուրախ իմ քիզ իմ տանը տեսնելու, համեցեք, նստեցեք։ Սայատնովա, դու արժանի չես նման պատվի, քանի որ դու չիմացար քո տեղը և չճանաչեցիր քո չափը։ Իմացած եղիր, որ իշխան ամիլախվար ու աղջիկը մի ռամիկ ելչիկին չի դառնա։ Աղջի ու մարդկութենի դեմ խոսքերիս ասում իշխան, աստուծ ամենքին հավասար է ստեղծի մարդ, ու ես էլ իմանաս, որ ոնց ամեն մի ազնվական է ազնիվ, ու ոնց էլ ամեն մեր ռամիկ ստոր։ Հայր, մի դատապարտիր նրան, մի անարգիր մեր սերը։ Աղջիկս, սիրելի Աննաս, հասկացիր, որ ազնվականի պատիվը վեր է ամեն ինչից։ Ինձ համար այլևս չկա կյանք և աշխարհ, ես վանք կգնամ, թող վանքը ինձ համար դառնա գերեզման։ Չիմ քաշվի եկած մահեմ են, ռաղիփի տված ահեմ են, բրոյի, թե գուզրաղամ գաշահեմ են, չիմ տա, չիմ հիրացնի քիզ քու յարեմ են, բարեմ են։ Ում եմ, որ պալատում նրա մնալը վտանգավոր է դառնում բոլոր։ Սայատնովա, հիմա ինչ կասես, մեղավոր ես թե ոչ։ Մեղավորի մարգա, թե որ սիրելը մեղք է։ Սիրելը մեղք չէ, երբ հավասարը հավասարին է սիրում։ Սիրո համար իշխան ու ռամիկ չկա։ Սայատնովա, դու ապերախտ եղար, մենք քեզ ձեռք պարզեցինք մեր արքայական բարձությունից, վեր բարձացրինք, իսկ դու վերն ու վարը մոռացար։ Աստծո առաջ վեր ու վար չկա, ամենքը հավասարին։ Ախիր։ Սայաթ, ներումն խնդրի արքայից։ Արքան ներողամիտ է, բարի, նա սիրում է քեզ, նա քեզ կների։ Թակուհի, ամենքից ծեր շնորհակալ եմ։ Ամամե բան եմ ուզում խնդրի իմ արքայից։ Ես աշխարհում փարթամութին չիմ ուզում, վատ բան ասիլ, յավադութին չիմ ուզում, իս մարդին, նա մարդութին չիմ ուզում, իս ռամիկիմ թավադութին չիմ ուզում։ Արքայական վճիրն արդեն կայացած է, իշխան ամիլախվարի, հանձնիր նրան նամակը։ Լսում եմ, այդ նամակով դու կներկայանաս աղբատի վանքի վանահորը։ Ես ինչ գործ ունի մարգա աղբատի վանքի վանահորիդ։ Վերջ! Քեզ վաղուց էր պետք վանք, այսօր է պետ վանք, վանք, վանք։ Աննա, խեղճ Աննա։
Այսուհետև քո գործը կլինի վանքում, վանականների եւ վանահոր հետ։ Դե գնա հիմա աշխարհիկ մեղքերիդ համար աղոտ կարա։ Դե գնա հիմի, ուրդի քունն ասիս, էնդի էլ միրն ասա։ Ամեն մարդ չի կանա խմի, իմ ջուրն ուրիշ ջրեն է, ամեն մարդ չի կանա կարդա, իմ գիրն ուրիշ գրեն է, բունի յաթս, ավազ չիմանաս, քարապ է, քարու կրեն է։ Արմինն անցավոր պատյանն է հոգու Ստեփանոս, հոգին պետք է պահպանել, հոգին է հավիտենականը, մնացյալը փուչ է, սին է աշխարը։ Հույսս չեմ կտրում Ստեփանոս, մազերս այս հնավանդ վանքի կամարների տակ եմ ջերմակացրել։ Քեզ նման համար շատերին եմ տեսել, բայց ժամանակը կոտրել է նրանց համառությունը։ Զուր է Դավի սրբազան, զուր են քո քարոզնիրը, աշխարհը պինդ է կպել հոգուս, զուր է, էլ պոկ չէ գալու։ Ես երթամ, պահ է իրիկնաժամի, դուն էլ պատրաստվիր աղոթելու Ստեփանոս, աղոթիր։ Ես ինձ մոտ կու աղոթին սրբազան։ Աղոթիր, հաճախ աղոթիր, երկարորեն, ջերմորեն, աղոթքը կբացի աչքը հոգուտ կուրացյալ, աղոթիր Ստեփանոս, աղոթիր։ Varvarara, akosara, yezoja, ape. Գերաստուց, մարդու հավատը չէ գալի, թե աշխարհքից դուս աշխարհ կա, կինքից դուս կինք, մարմնից դուս հոգի։ Այ, էս է կինքը։
ինչ ցանեցի ու ինչ իմ քաղում, ինչ գրեցի ու ինչ իմ շինում, ում նոքարն իմ հիմի, ումն իմ գուլուղանում, չթողեցին, որ խալխին նոքարութին անիմ, կինքս հերազի պես անցավ, ծարս չխերած գիտենակ, Աշխարհս մե փնջարայե թաղերում են վեզարինի մտիկ թվողն գուխուցվի դաղերում են վեզարինի երեկ լավեր Cancevuresor Vaherumen bezarim Mart hamasham ekchilim Harumen bezarim Sayatnovan asas dardız Kanzeme çarın şadatsile Şurim vağvan kaptır parkız Kimidarın şadatsile Bülbülü bez hendur kulan Vartis haren şadatsile Çin ton vaktin batsvelo Kavermen bezarim Çin ton vaxtine batsvelo Kaverumen bezarim Amma Artunes Stepanos.
Նորեն կամանչան, նորեն աշխարհայինը։ Նորեն ու միշտ քանի կրծքիս տակ սիրտս տրոփում է։ Քնիր Ստեփանոս, հոգիդ խռովյալ է, չար է ժամը, առավոտյան կխորե։ Գույշ! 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 Դավիթ Սրբազան, լսեցեք, թե ինչ ասում ես գյուղացին։ Լսեցեք, ով սուրբ հայրեր, Իրանի Մուհամմեդ խանը իր զորքերով մեր հողն է մտել և գնում է դեպի Թիֆլիս։ Վայ մեզ, վայ մեզ։ Վայ մեր աշխարհին, վայան մեղ Քրիստոնեից, լացով ու աղոթքով սրի դեմ չիս կանգնի։ Ինչ է դու ուզում ես թողնել կրոնավորի խուցը։ Սրբազան, իս կրոնավորի մենակ փարաջայով։ Մեղա քեզ Տեր, մեղա։ Մնքի խուցը ավելի ապահով կլինի քեզ համար Ստեփանոս։ Իս ապահովություն չիմ փնտրում Սրբազան։ Ամենքիս պարտքն է դեմ կանգնել արհավիրքին։ Հազար 795 թվականի սեպտեմբերը աղա Մահմադ քանի հրոսակները ոտնատակ են տալիս Վրաստանը, ամենուրեք սփռելով ավեր, ավար, մահ, քանի զորքերը գրավել են Թիֆլիսը։ Սայաթ Նովան միացավ ժողովրդական աշխարհազորին։ Կռվի մեջ են զոհվում քաջերը։ Իր քաջարի զինակիցներից շատերի հետ կռվում զոհվեց նաև Սայաթ Նովան։ Տաղով եկավ, ախով գնաց Սայաթ Նովան, երգով եկավ, վերքով գնաց Սայաթ Նովան, սիրով եկավ, սրով գնաց Սայաթ Նովան, սիրով մնաց Սայաթ Նովան։
շատ խուրսից գուխնդասիս ու գդրիսի վնդի դողան հիպ կախսր զենը դվիրգոնիր բացուրի դոտ խաղոան հիպ կախսր զենը դվիրգոնիր բացուրի դոտ խաղոան խալխին է սիլդի մազմարա ասին ապրիգու ատողան քանի սաղես այատնով եմ շատ բան գուդեսնիս կամանչա քանի սաղես այատնով եմ շատ բան գուդեսնիս